աննշան երևույթներ կկարողանան բան փոխել ստացվել։ Ես ստի եմ ստացել։ Հիմա չգիտեմ որը արդեն պատասխան։ Տրամադրություններից սկսեք, ոնց է հիշերել այստեղ ժողովրդի տրամադրությունը։ Ժողովրդի տրամադրությունը շատ բարձր, վճռական, աննահանջ պահանջները տեղը ամուս գիշեր անցկացրել են այստեղ կանայք, երեխաներ, տղամարդիկ, մեծ ու փոքր այստեղ են եղել եւ պետք է նշեմ, որ ոչ միայն իրանցի մեր հայրենակիցներ գյուղացիներն են, այլ նաև հարակից շրջանների շատ մարդիկ, շատ-շատ. Մարդիկ, որոնք պայքարում են ինքնիշխանության համար, անվանվում են գործակալներ։ Այո, ուրեմն գալով այդ հարցին, ուրեմն ես չեմ ուզում անձնականացնել, նախ անձնական վիրավորանքներ հասցնողներին դեր պատասխան տալու ժամանակ կունենան, նրանք այնքան գոյություն չունեն, որ կարող են ընդամենը գրել դրա մասին։ Ես գտնվում եմ Կիրանցում, գտնվում եմ Տավուշում ծայրից ծայր։ Եվ իրենք, եթե այդքան հաջություն ունեն, ոսեն, թող ամենան, ու ակի երես առ երես ոսեն։ Եվ չեմ ուզում, անկեղծ կարիքի չկա իրանց անդրադառնալ, երեք ասել եմ, շնական փիլիսոփայություն գոյությունն է, որը կոչվում է կինիկ փիլիսոփայություն, այսինքն ցինիկ, բայց իրանց պարագայի շնականն է, նրանք ովքեր և հոգիներն են ծախել, և մարմիններն են ծախել, և ամեն վայրկյան իրանց ընտանիքները կծախեն, 30 արծաթի պատմությունը այս մարդկանց հերոսական սխրանքի էտալոնն է, չափանիշն է կյանքի։ Ուրեմն ասեմ, ինչ հոգի որ իրենք ունեն, փորձում են դա տեղափոխել ուրիշների կյանք։ Իրենք գիտեն, համբերությունը լավ բան է, ինչ ես ուզում ասել։ Սրբազան հայր, ասում են նույնիսկ պատրաստվում են ձեզ կալանավորել, համենայն դեպս նման խոսակցություններ կային։ Ես ճգնությունից չեմ վախենում, ուրեմն խնդիրը ճշմարտությունն է, և ճշմարտությունը ոչ մի ձևով չի նահանջել, անկախ նրանից ինչ կանեն, ինչ չեն անի, կապ չունի։ Այս ամբողջ շարժումը հանուն Աստծո է, հանուն հայրենիքի է, հանուն արդարության և հանուն ճշմարտության։ Այստեղ մեծ սուտ է խոսվել, շատ մեծ սուտ։ Եվ այդ սուտի պատմությունն է, որ մենք պետք է ամեն իմաստով չեզոքացնենք։ Սուտ է խոսվել, խափել են այս ժողովրդին, այս ժողովրդին, որովհետև խափել են մարդը։ Եվ խափել է ինչպես, 2021 թվական անհոգնաբեկ ասելու եմ սա, 2021 թվականին եկել այս մարդկան թվեները գողացել է ուղակի բարձ բունի մաստով, մի բար չասելով, որ ինչ է տեղի ունենալու այստեղ։ Եվ 2024 թվականին փոխարեն գալու ներեղություն խնդրելու, ահաբեկել են, վախեցրել, պատերազմով, չգիտեմ ինչերով և այլն։ Հիմա սա սուտը, մեծ սուտը, սուտի մասինը։ Եվ հետևաբար ճշմարտությունը պետք է հաղթանակի, ուրիշ տարբերակ չկա։ Այդ ճշմարտության հետևից այսօր գալիս Մհեր Գրիգորյանը, ինքը բան ունի ասելու այս ժողովրդին։ Ես Մհեր Գրիգորյանի հետ ոչ մի ասելիք չունեմ, անելիք էլ չունեմ, ուրեմն կանչել են մեր վարչական ղեկավարներին, փորձելով ամբողջ գործընթացը ուրեմն տեղափոխել այդ մարդկանց, մեր գյուղացիների, մեր վարչական ղեկավարների պատասխանատվության դաշտ։ Այսինքն ամեն ինչում, ինչ էլ որ տեղի ունենա, իրենք լինեն ուղղակի առաջին պատասխանատու բոլոր առումներով։ Եվ սա ես ուղղակիորեն ասում եմ, հանցագործությունը, վարչական ղեկավարները ինչ պետք է անեն, այդ մարդկանց պետք է համոզեն, թե պետական սահմանը ինչպես պետք է լինի, այդ մարդկանց պետք է համոզեն, թե միջպետական հարաբերությունները ինչպես պետք է լինեն, իրենք պետք է որոշեն ինչպես պետք է լինեն, հա։ Ընդամենը 2 օր առաջ կամ 4 օր առաջ եկել խոսել են, որ ձեզ հետ կգան, կհամաձայնեցենք եւ այլն,
Եվ հետո 2 կամ 4 օր հետո հրապարակում են քարտեզներ, գրված փաստաթղթեր, որոնք բացարձակ չեն խոսում այն մասին, որ դրանք 4 օրվա մեջ են տեղի ունեցել։ Այսինքն նախապես ամբողջը եփել են, եկել է ժողովրդի վրա են բարձել։ Հիմա այլ վարչական ղեկավարներին կանչում են, ի՞նչ անեն, արդեն հող են նախապատված բոլոր առումներով, որ այս մարդկանց պատասխանատվության այսպես դիրույթ տեղափոխեն դաշտերը։ Դա անընդունելի է, սա ամբողջ հայոց պետականության հարցն է։ 4 վարչական ղեկավար ինքնին արդեն ոչ մի որոշում չեն կարող կայացնել, այդ հանձնախումբն էլ իրենց հետ։ Սա հայոց պետականության հարցն է, հարցը պետք է լուծվի Հայաստանի Հանրապետության օրենքների համաձայն և միջազգային պայմանագրերի սկզբունքներով։ Այս հարցը չի կարող լուծվել ոչ գյուղի մակարդակով, ոչ տեղական մակարդակով, ոչ վարչական ղեկավարների, նույնիսկ Մհեր Գրիգորյանի ոչ մեկի մակարդակով։ Սա համահայոց, համահայկական հարցը, հայոց պետականության հարցը։ Եվ սա թող շատ հստակ լինի։ Եվ հիմա առցել օգտվելով, ես ուղղակի այս պահին թեպետ մենք դիմել ենք, բայց ուղղակի օգտվելով առիթից ասում եմ, Տավուշի շրջանի ողջ վարչական ղեկավարներին, համայնքապետերին, ավականիներին, ժամն է այսօր, որ իրենք իրենց դիրքորոշումը հայտնեն։ Բոլորին ճանաչում եմ անխտիր, մեկիկ մեկիկ, եւ գիտեմ բոլորի կարծիքներն էլ, գիտեմ բոլորի տեսակետներն էլ, ապրումներն էլ։ Հիմա ժամանակն է իրենք իրենց համայնքներով իրենց տեսակետն ու կարծիքը հայտնեն։ Իրենք կողմ են այս ստին, թե ոչ, կողմ են ճշմարտությանը, թե ոչ, եւ շատ պարզ է։ Առիթից օգտվելով նաեւ դիմում եմ բոլոր գործարարներին։ Ձեր գլուխները մի մտցրեք ձեր բարձերի տակ եւ որոշեք, որ երկրում ոչ մի բան տեղի չունի։ Դուք արժեք եք ստեղծում, այդ արժեքին էլ տեր կանգնեք։ Սա նորից եմ ասում, ոչ հողակտորի մասն է, ոչ որևէ իմաստով որևէ պարզապես տեղական խնդիրը, սա հայոց պետականության հարցն է, այն պետականության, որի մեջ դուք ապրում եք, որով կենացներ եք խմում, հպարտանում եք, արժեք եք ստեղծում, ուրեմն տեր կանգնեք, ձեր ճշմարտությանը տեր կանգնեք։ Եվ բավականը այսպես խլուրդի պես, խխունջի պես ապրելու։ Բոլորին եմ ասում, ուղիղ որ մեկը ուզում եք նայեմ եւ ասեմ, բոլորին անխտիր։ Եվ նաեւ առանց որևէ իմաստով վիրավորելու կամ որևէ կերպով մեր սիրելի հերոս նահատակ զավակների ծնողներին։ Իդեպ այստեղ էին։ Գիտեմ, բոլորին էլ գիտեմ։ Սա նաև արյան կանչն է մեր, մեր տղերքին մենք ուղարկավորել ենք այն մտքով եւ այն տեսիլքով, որ իրենց հայրենիք ենք վերադարձնելու ու երազ ենք վերադարձնելու։ Մենք չենք կարող այդ շիրիմների առջև կանգնել, մենք ոչ կարող ենք երկինք նայել, ոչ կարող ենք այդ շիրիմներին նայել։ Եվ սա պետք է լինի բոլորի մտածումը։ Չի կարող այսօր որևէ մեկը խխունջացած ապրել, չի կարող, անհնար բան է դա։ Սա ես ուղղակի ասում, ձեզ նայեք 20 տարի հեռավորությունից, այսօրը տեսեք 20 տարի հեռավորություն, թե դուք ինչ եք գործել։ Եվ ոչ միայն սերունդները, ոչ միայն պատմությունը, այլ ամենակարող Աստված ինքը։ Եվ ձեր, հենց ձեր թորներն ու զավակները, իրենք են ձեզ դատելու։ Եթե այսօր ձեր ճշմարտության համար, այս ճշմարտության համար դուք ձայն չբարձրացեցիք, չխոսեցիք, եւ այս արյան համար չխոսեցիք, այս նահատակության ու հերոսության համար չխոսեցիք, եւ ուզում եմ մշակույթի գործիչներին, բոլորին, անխտիր ավակ սերնդին, երիտասարդ սերնդին, բոլորին, դուք պարտավոր եք այսօր, ուղղակի պարտավոր եք այսօր ձեր կեցվածքը հայտնելու, ձեր դիրքորոշումը հայտնելու։ Սա աղետը, ուղղակի աղետ։ Մեզ աշխարհակաղակական եւ այլն բաներով փորձում են համոզել, տարամոզել, ինչ որ բաներ ասել, բացարձակ նշանակություն չունի այսօր ճշմարտության պայքարը, եւ բոլորիդ են դիմում։ Ձեր կեցվածքը հայտնեք, աչքերի մեջ նայելու պատմություն ունենք։ Այս ժողովրդի մենակ եք թողել մինչև հիմա, եւ այսօր ժամնը սրբագրելու այդ բոլորը։ Դիմում եմ նաեւ զինվորականներին, նախկին եւ ներկա։ Նախ որևէ ապօրինի գործ չեք անելու,
սիրելի զինվորական։ Ձեր համազգեստը, ձեր պատիվնա, որը մենք հարգում ենք, խոնարհվում ենք, ընդունում ենք, անկախ նրանից, թե ինչքան առապանք եք դուք կրում, եւ ես գիտեմ ձեր սրտերում ինչ է տեղի ունենում, ձեր մտքերում ինչ է տեղի ունենում։ Նախկին զինվորականներին, բարձրաստիճան, տարբեր աստիճանի վրա գտնվող մեր նախկին զինվորականներին, այս ձեր պահած հայրենիքն ու պետությունն է, ձեր քրտինքն ու ջանքը չի կարող այսպես դատար զինպետս անցնել։ Հետևաբար ուզում եք խնդրանքս, ուզում եք պահանջս, ձեր ձայնը, ձեր ներկայությունը բարձրացրեք եւ ցույց տվեք։ Չի կարող հայոց զինվորականությունը, հատկապես ասում նախկին զինվորականները, չի կարող որևէ մեկը լուր մնալ այս կացության առջև։ Արցախը հանձնվեց, կերան Արցախը, հիմա անցել են Տավուշ, Վաղը, գալու է Տիգրանաշենը, մեր երկիրը, մեր հայրենիքը, մեր պետությունը կտոր կտոր այսպես թույնի պես սահմանապակելով դառնալու է պարզապես հուշ ու երազ այն Հայաստանը, ինչի մասին խոսում է մարդը, որպես պատմական Հայաստան։ Սա իրականությունն է, սա փաստն է, ժողովուրդ։ Մենք իրավունք չունենք ճշմարտությունից շեղվելու։ Դիմում է մեր ոստիկանությանը, ոստիկանական իրավապահ ողջ համակարգին։ Ես գիտեմ ձեր սրտերում ինչ է տեղի ունենում, գիտեմ ձեր մտքերում ինչ է տեղի ունենում։ Իմ խնդրանքն ու հորդորն է ձեզ, ձեր իրավիճակում դրության մեջ որևէ ապուրինի, որևէ բան, որևէ տեսակի քայլ չեք կատարել։ Ոչ ոք չածի ծառայության մեջ ենք, հրաման ենք կատարում եւ այլն։ Այդ հրամանը կարող է լինի ձեր տան վրա, կկատարեք, չեմ կարծում որ կկատարեք։ Այս էլ ձեր տունն է, մեծ տունն է։ Այս ժողովուրդն է ամբողջ օրը այստեղ, արևին, ցրտին, անձրևին, կարկուտին, ամեն իմաստով կանգնած է այստեղ հայոց պատվի համար։ Մենք երկու բանն ենք կյանքում, անուն եւ պատիվ, ուրիշ բան չունենք։ Եվ այդ բոլորի համատեքստը մեր հայրենիքն է, մեր պետությունն է, մեր Տեր Աստվածը, մեր արդարությունը եւ մեր ճշմարտությունը։ Միասնության ոչ է կամ սրբազան հայր, ի՞նչն է պակասում այդ միասնության համար, այդ կոնսոլիդացիայի համար։ Ոչ մի բան չի պակասում, պակասումը պարզապես այն ներքին այսպես քաջությունը, որը մենք ասել ենք, վախենալու որևէ առիթ չկա, պատճառ չկա վախենալու որևէ ձևի։ Ձեր շրթունքներով ասեք, համոզված արտասանեք, Տերն է իմ լույսը եւ իմ կյանքը, եւ ես ումից եմ վախենալու։ Տերն է իմ կյանքի ապավենը, եւ ես ումից եմ դողալու։ Չկա ոչ մի բան, ավելի մեծ բան չկա, քան մեր տունը, մեր պատիվը, մեր անունը, մեր հայրենիքը, չկա ավելի մեծ բան։ Եվ այո, ես բոլորին ոչ եմ անում, ովքեր որ հայրենիք ունեն, ովքեր որ մտածում են, որ հայրենիք ունեն, այսօր ձեր կեցվածքը հայտնելու ժամն է, դիրքորոշումը հայտնելու ժամն է, աղետի պատասխանատու չլինելու։ Եվ ես համոզված եմ, որ այդպես է լինելու է։ Եվ պարզապես ֆիզիկապես ենք սպասում ձեզ, խոսքով ենք սպասում ձեզ, ձեր պատկերով ենք սպասում ձեզ, բոլորի թեթել, ու որ դիմեցի, որ շարքերին դիմեցի, բոլորի թեթել լավ ու վատ օրեր ենք անցել, ճանապարհներ ենք անցել, տառապանք ենք տեսել եւ ուրախություններ ենք իսել, եւ մենք պետք է այդ բոլորը արժևորած մեր պայքարը հասցնենք ճշմարտության հաղթանակի։ Նայեք, իշխանություններից եկել են քանի անգամ, մի ամսվա մեջ արդեն 2-3 անգամ, դեռ ներքին էլ չեմ ասում, ներքին որքան են հանդիպել, կամ եկել են, հանդիպել են, խոսել են տարբեր արդը, մի ամսվա մեջ 4-5 անգամ խաբել են, ստել են, ուղակի օրը 3 օր առաջ, 4 օր առաջ, այսինքն բոլորը փաստերով է, ես որևէ մեկին ոչ անարգելու, ոչ հնարելու պատմություն չունեմ, մեր աչքի առջևն է, սուտը մեր աչքի առջևն է, 2 շաբթի օրը գալիս խոսում համաձայնեցնելու գյուղացիների հետ, թե ինչու գյուղացիների հետ, հասկանալի է, որ պատասխանատվություն դնեն իրենց վրա վերջի վերջում, գալիս խոսում 4 օր հետո հրապարակում են քարտեզ եւ տեքստ,
որ արցանագրությունները կազմում եւ նույնիսկ ժամկետ դնելով որ մայիսի 15-ին ամեն ինչ կլինի, դրանից հետո նույնիսկ խոսակցություններից հետո շաբաթ օրը գալիս են սահմանագծելու, գնում են ականաձեռնելու, ուր մնաց ձեր համաձայնությունը, ուր մնաց ձեր խոսակցությունը այսպես կոչվում, թեպետ իմաստ էլ չունի որ գան գյուղացիների հետ խոսեն, վարչական ղեկավարներին համոզեն։ Սա ի՞նչ է, գյուղացիների մեր սիրելի հերոսական ժողովրդի խնդիրն է լուծելու։ Պետություն չունենք, մենք փաստացի իշխանություն չունենք, կառավարություն չունենք, ոչ էլ ղեկավար։ Փաստացի այդպես են, որովհետև ամբողջ պատասխանատվությունը բարձել մեր սիրելի ժողովրդի վրա եւ փորձել ինչ-որ ձևով մոլորեցնել, սա ինչ ասեմ, անընդունելի, ծավալի մեղքը եւ հանցան։ Ոչ մի երկրի կյանքում այսպիսի բան չկա, ընդունենք, ասենք, որևէ երկիր, վերցրեք Ամերիկա, Մեքսիկա, օրինակ, Ռուսաստան, Ճապոնիա, խնդիրներ ունեն ողային։ Եթե այդ խնդիրները լուծելու են, գնալու են բնիկ գյուղացիներին տեղացի, հարցնեն թե ինչպես է կուսում, կլինի Կալիֆորնիայի, ասենք, բնակչության ինչ-որ մի հատվածի փոքրիկ է սահմանի վրա լինի, կամ որովհետեւ գնալու են հարցնեն, սկոլները լուծվել են միջպետական ճանապարհով ըստ օրենքների, ըստ պետության օրենքների, մեր պարագային Հայաստանի Հանրապետության եւ ըստ միջազգային տվյալների, սկզբունքների եւ պայմանների։ Այսպես չի կարող լինել, այսպես անընդունելի է։ Երկրորդ այն տարածքները, որոնց մասին խոսում են, սա էլ միջայլոց ասեմ, այդ տարածքներում 30 տարի շարունակ այս մարդիկ, որոնք այսօր ասում, սրանք մերը չեն, անուններն էլ սովորել են, այդպես գնացել են Երևան, հայլու դիմաց կանգնել են, արտասանել են մի քիչ, Կզլնա ճիշտ է, Կիզիլնա ճիշտ, եւ այլն, մի քանի անգամ փորձել են, ընտանիքի անդամներին արդեն լավ եմ կեցվածքով խոսում, բան ասում, ճիշտ եմ ընչում, երևի զանգել են Ադրբեջան, նաեւ հարցրել են ծառա ընչունները ոնց են լինելու, ինչ են լինելու, եւ այդպես հրապարակային շատ գեղեցիկ ձևով փորձում են արտահայտել։ Այդ նույն տարածներում իրեն կերել, խմել են, ուրախացել են, քեֆեր են արել, հայրենիքի ազատագրության եւ այլն մեծադղոր խոսքեր են ասել, այս ճանապարհներով, որոնք ուզում են հանձնել, անցել են իրենք, ուրեմն իրենք բոլորը հանցագործ են։ Այս ժողովուրդ ուրեմն ամբողջությամբ հանցագործ է։ Ինչպես է լինում, որ դուք այսպես կոչված ձեր ասելով ուրիշի տարածներում գնացել կերպումը քեֆե կարող, բայց ինչու՞ չեք ասել, որ սրանք մերը չէ, մենք ինչպես կարող ենք մտնել այնտեղ։ Արել են, չէ՞, արել են, եւ մենք գիտենք, որ արել են։ Այս գործընթացը պիտի կասեցվի ամբողջությամբ, տեղափոխվի օրենքի դաշտ Հայաստանի Հանրապետության օրենքների եւ միջազգային պայմանագրերի շրջանակում։ Ուրիշ ձև չկա, համընդհանուր, համալիր, եթե սահմանազատում, սահմանագծում են ուզում անել, ուրեմն պետք է լինի ըստ կարգի եւ ըստ կանոնի, չի կարող լինել որևէ մեկի կամքով։ Իմիջայլոց ասեմ, ես 2-3 օրը իլուր դուք եք արցնում, իլուր բոլորին, վստահաբար տեսել են, ուրեմն մեզ ծաղրողներ, ինձ կոնկրետ, կամ այս ժողովրդին, կամ որևէ հայրենատեր մարդու, ծաղրողները ովքեր են իշխանության գրճակներն ու այն ամենաստորին աստիճանի մարդիկ, ամենաստորին, իրենց բոլոր, իրենց հարբեցողությամբ, իրենց սեռական կողմնորոշումներով, ինչ ուզում եք ասեմ, այդ մարդիկ եւ ադրբեջանցիները իրար այդ համատեղ ձեռ-ձեռի բռնած, սիրուն մեր վրա ուրախանում են, ծաղրում են, պիտակավորում են, ինչ իմանամ, ինչ իմանամ, դե գնացեք իրար այդ ձեռ-ձեռքի, տեսեք, որ դուք նույնն եք։ Ինձ ինչ որ բաներ են ասում, ասում եմ, եւ իրենք են ասում, եւ ադրբեջանցիք են ասում, եթե իրենք այդքան պատիվ ունեն, որ իրենց հայրենակցին կարող են ադրբեջանցին վիրավորել եւ իրենք ուրախանալ, ուրեմն պարզ է պատկերը, շատ պարզ է։ Սա չեմ ուզում տեղափոխել անձնակ, սա անձնական դաշտի խնդիր, թեպետ իրենք անձնական հարցակման մեջ են, ուրախ եմ, որ անում են, շնորհակալ եմ իրենց, շատ ապրեն,
հրաշալի է ուղղակի։ Ես էլ եմ ասել, իմ տերը իմ Վահանն է, բոլոր առուններով, եւ որևէ մեկը չի կարող խախտել այդ Վահանը։ Ինչ ձևով ուզում են, ինչ ձևով ուզում են, կապ չունի։ Եվ ես լուր ունեմ իրենց համար, շատ մեծ լուր։ Երկար չեք մնալ։ Երկար չեք մնալ։ Ես ձեր վերջի սկիզբն եմ, եթե չասեմ վերջն է։ Բարիս դուն իմաստով, խափողը, սուտասանը, ստախոսը չի կարող լինել այս ժողովրդի տերը եւ ծառը։ Չի կարող։ Եթե սուտա, ուրեմն սուտա ամեն ինչ մեզ։ Նայեք ինչքան սուտի։ Ավելիով ասեմ, տեսակ, ոսկեպարի եկեղեցու մասին բարբաճում էր մի հոգի։ Տեսակ, բոլորի աչքի առջևն է, չէ՞։ Ինչպես կարող է երկրի ղեկավար ամբիոնից, ամենաբարձր ամբիոնից պետության խոսել ինչ-որ կեցվածքներով, բաներով, ձևերով, արտիստիկ խոսել որոշ հոգևորական ոսկեպարի եկեղեցու տեղը չիմանալու մասին, եւ փորձելու հրարել, գրգռել մարդկանց այդ ուղղությամբ, ամոթ տեսակ պատասխաններ տրվել է, ամեն ինչ իր հերթականությամբ։ Մեր կյանքը մեր այս ժողովրդի աչքերի առջև է, եւ լավը, եւ վատը, եւ մեղքը, եւ արդարությունը։ Ոչ մեկ դա չի կարող խլել, ոչ մի ձևով։ Եվ ես ասում եմ, լուր ունեմ իրենց համար, շատ մեծ լուր, դուք չեք մնալ, չեք մնալ։ Ես ասել եմ ու կրկնում, դա էլ նեղություն է տվել իրենց, լավ արել, ձեզ նեղություն է տվել, շատ լավ արել։ Երկու տարբերակ կա, կամ մենք ենք մնում այս երկրի տեր որպես, կամ դուք։ Եվ սա ջրբաժան է հստակ։ Ես եւ մենք տրամադրություն չունենք որովհետեւ գնալու։ Էլի կրկնում եմ, բառ առ բառ, չունենք տրամադրություն, ոչ մի տրամադրություն։ Հետևաբար որոշեք, թե դուք ուր եք գնում։ Փազան, այսինքն, եթե այսպես իմի բերենք, սահմանազատումը այսպես մի հարթացության համար փոխարեն, պիտի փակեցան։ Նայեք, ես անձնապես անձնական զգացումով շատ լինեմ։ Այո, ես անձնական զգացումով շատ տառապանքով եմ տանում, որովհետև հետևանքներն են պարզ են, բայց այդուհանդերձ, եթե մենք գտնվում ենք այսպիսի վիճակում եւ որոշակի իմաստով մեր կյանքի կարգավորմանը նպաստելու է դա, ես նույնիսկ դա կասկածի տակ չեմ մնում, բայց ես գիտեմ, որ հակառակորդը թշնամին ավելի ճիշտ, որը հիմա ասում են հակառակորդ։ Միջալուց ինչ խոսում եմ, ուրիշ գաղափար է գալիս, ուրեմն որին հիմա համարում են հակառակորդ։ Վաղը կարող է համարել մի քիչ դժվար բարեկամ, հաջորդ օրը բարեկամ եւ այլն։ Գիտեք ընթացքը ինչպես է գնում։ Ուրեմն թշնամին մեր իր գաղափարաբանությամբ ոչ մի թիզ, ոչ մի միլիմետր հող որևէ ժամանակ չի զիջելու որևէ մեկին։ Սա ոչ թե այսօրվա պատմական պահը եւ այլն, այլ գաղափարաբանությունը, այսպես է գաղափարաբանությունը։ Այդ մարդիկ այդպես են իրենց նվաճածը երբեք չեն հանձնում։ Ինչքան տեսնում եք ինչ է տեղում, տեսակ Արցախի քննքում, միջազգային դատարաններով եւ այլն, եւ այլն, ինչ է մեջ վերեց, բայց ինչ էր, ոչ մի բան, հակառակը։ Հիմա ինչ եմ ուզում ասել, եթե նույնիսկ հասել ենք այդ գետին, որ կարծում ենք, որ այս ճանապարհը այսօրվա ժողովրդի ինչ որ իմաստով հանգստանալու համար բարենպաստը, ես անձնապես չեմ ավարտում։ Այդ մանդերս, եթե կա այդ գործընթացը, ուրեմն այդ գործընթացը պետք է տեղի ունենա հետևյալ պայմաններով, համալի, փաթեթային ամբողջությամբ։ Այսօր թշնամին նստածը ջերմուկում, ջերմուկի գլխին, հիմա չասեմ, ջերմուկում ուրա թշնամին, գիտեք, նստածը ջերմուկի գլխին, նստածը Վարդենիսի գլխին, նստածը Սյունիքում, ուղղակի ուրեմն մխրտուսը։ Ակնկալիք ունի Տիգրանաշենի, ակնկալիք ունի այստեղ մեր տարածքների յուղերի։ Ուրեմն հարցը համալիր պետք է լուծվի, համալիր, ամբողջական, որոշակի սկզբունքներով, քարտեզներով, Հայաստանի Հանրապետության օրենքների համաձայն, հանրաքվեով եւ միջազգային պայմանագրերի եւ երաշխավորների ներկայությամբ։ Սա միանշանակ տրամաբանությունը այդպես է։ Չի կարող լինել հատվածական, դե լավ, այստեղից մի բան անենք, հետո անցնենք մյուս։ Չի լինի այդպես, չկա, անկարելի երևույթ է դա։ Եվ եթե այդքան բարի կամքի մասին է, թող բարի կամքով նրանք դուրս գան ջերմիկի շրջանից,
Վարդենիսի շրջանից, Սևանի, Սև լճի Սյունիքի շրջանից, թող դուրս գան։ Եթե բարի կամքի արծա, ինչու ենք մենք այդ բարի կամքին առաջինը տրվում։ Ինչու՞։ Թող դուրս գան։ Բայց դուրս գան, ի՞նչ անեմ, ոչ քարտեզ ունեն, ոչ էլ քարտը, որով ծրագիր ունեն համաձայնեցրած։ Երկրորդ պարագան ասում, սա էլ եմ ուզում շեշտել։ Ասում են, մենք մի միլիմետր Հայաստանի Հանրապետությունից չենք զիջելու։ Հայաստանի Հանրապետությունից կողանգրա գետներ։ Դուք մի միլիմետր չեք զիջել, է։ Դուք արդեն իսկ 400 քառակուսի կիլոմետր որոշ տվյալներով մինչև 1000 տոն, նույնիսկ եթե 10 քառակուսի եք զիջել, արդեն զիջել եք, ի՞նչ մի միլիմետրի մասն է խոսում, այս սոտախոսն է, ի՞նչ մեկ միլիմետրի մասն է։ Ամբողջ շուրնուխի ներքին հանդի շրջան դժոխք եք վերածել մարդկանց կյանքը, հարմարեցրել եք այդ դժոխքը, և այսպես շարունակ, որտեղ ասում։ Ես գնացել տեսել եմ, Վարդենիսի շրջանն եմ տեսել, բարձրացել եմ, որ պետք է տեսել եմ։ Ինչ է կարա, դժոխքի եք վերածել, հիմա այդ մի միլիմետրը, որ դուք չեք զիջելու, համակերպել եք, որ 400 քառակուսի կիլոմետր զիջեք, կամ ավելի, կամ պակաս։ Եվ սա ուղղակիորեն ասում եմ, եթե այդքան բարի կամքի հարցը, թող տեղի ունենա, դա թող տեղի ունենա առաջինը, չէ՞ որ վերջերս նվաճվածը, ինչպես մեղադրում եմ մեզ իբր 90-ականներին մեր պետք Արյունով ազատագրել է, և ասում են մերը չի, ասում են մերը չի։ Վերջի շրջանի եղածների հարցերը նա փնտրեք, հետո գնացեք, կարող է դարերի խորքն էլ իջնեք, չգիտեմ, հնարավոր է, չէ՞, դա հետևաբար, էլի խաբեություն է։ Մի ժամանակ 29,800 էր քառակուսի կիլոմետր, հիմա ոնց որ ուրիշ արագիտարանում գրվածը 29,743, կարող է վաղը մյուս օր ասենք ինչ-որ թերթում կարդացած դնեն, ինչ-որ միտեղ լինի ասենք 28,000, ես ինչ սկզբունքներ է, սա պետության ղեկավարում է, այսպես է, ես մարդկանց կյանքը վստահված է, այդպես ճիշտ է, ես դրա համար եմ ասում, ամբողջը ճշմարտությամբ ասեմ, երկու օրից ցեղասպանության մեր սրբադասված նախատակների հիշատակությունը, տեսել եք ինչ են անում, չէ, տեսել եք բոլորը, կամ որ ժողովուրդը խառնել են իրար, ցուցակներ են ուզում, անուններ են ուզում, դուք իսկի չեք կարողացել վերջի պատերազմների ամբողջ շրջանի մեր հերոս տղեկի անունները ներկայացնել, ցուցակները ներկայացնել, չգիտենք նույնիսկ քանի օք են անհայտության մեջ, թող գերիները չգիտենք նույնիսկ քանի օք են, ասում եմ ողջերին անգամ չգիտենք, բանտերում մեր տղեկը տառապում է, գիտենք քանի օք են, անունները դեռ չեմ ասում, անհայտության մեջ գտնվողները գիտենք, հատ ու վիրավորները գիտենք քանի օք են, մեր վիրավորված հերոս տղեկը, հիմա այս ի՞նչ խավերի մեջ եք, ի՞նչ անուններ եք ուզում, ի՞նչ ցանկ եք ուզում, ի՞նչ ցուցակ եք ուզում, անուններով գնանք ճշտենք, ձեր անունները կճշտեն, սա ամբողջ, նորից եմ ասում, ստի մասին է ամբողջ, ստի մասը, սուտ, սուտ, սուտով կերակրելու, հասցնելու այս, և դարձնելու ցավոք ստի ազգային մշակույթ, որ բոլորը համակերպեն ստի հետ, հետ կարելի է այնպես, մեր տերն ասում է, ես եմ ճշմարտությունը, և ճշմարտությունը կազատի ձեզ, սրա մասին է մեր խոսքը, ճշմարտության մասին, և ուրիշ ձև չկա, ուրիշ կերպ չկա։ Սրբազան, այդ սուտը միջազգային տարբեր դերակատարներ հասցել են ողջունել, այն դերակատարները, որոնք անվտանգային երաշխիքներ այդպես էլ չեն տալիս Հայաստանի Հանրապետությանը, ո՞ր դիտարկումներ ունեք։ Ես ոչ մի դիտարկում չունեմ, բացարձակ, միջազգային հանրությունն ինչ է ասել, արևելքն ինչ է ասում, հյուսիսն ինչ է ասում, արևմուտքն ինչ է ասում, ինձ համար ճշմարտությունն է կարևոր, այդ նույն մարդիկ տարբեր աստիճանների վրա տարբեր բաներ են ասել, տեղի ունեցել է, չի ունեցել, կամ էլ թե չի ունեցել է ըստ իրենց ցանկությունների, հիմա խնդիրը հետևյալն է, դա ինձ չի, ի՞նչ է ուզում այդ հարցը, ասում եմ բառացի, ոչ Ռուսաստանն ինչ է ասում, ոչ արևմուտքն ինչ է ասում, ոչ արևելքն ինչ է ասում, ոչ հարավն ինչ է ասում, իրենք իրենց խաղեր ունեն և ուրիշ բաներ ունեն, մենք ես կոնկրետ այդ
դիրույթում ոչ մխրճվելու, ոչ խցկվելու ցանկություն ունեմ։ Մեր խնդիրը այսօր թե մենք ինչ ենք ասում։ Մենք ինչ ենք ասում։ Մենք ինչ ենք ասում։ Մենք միայնակ չենք ողջ աշխարհում բացարձակ, բոլորն էլ մեր գործընկերներն են, բոլորն էլ մեր երաշխավորներն են, բայց մենք բան չունենք ասելու։ Այս սա է խնդիրը։ Եթե մեկը գնում ասում է, որ այսինչ բանը այսպես պետք է լինի, այդպես է լինում, մարդիկ էլ ասում են՝ լավ, թող լինի, դուք խնդիր չունեք, մենք խնդիր չունենք, մյուսը չունի, վերջացավ։ Ուզում են հյուսիսում լինի, հարավում լինի, արևմուտքում։ Մենք ինչ ենք ասում։ Մեր ասելիքը ո՞րն է։ Ունենք ասելիք ձևակերպած, չունենք։ Կեղծ խաղաղության, մուրացիկ խաղաղության սկզբունքներով, մուրացիկ խաղաղության սկզբունքը չկա այնտեղ։ Ողորմություն խնդրելու Ես ամբողջ եւ ժողովրդի մտցնելու վախի դիրույթ, պահապեկության դիրույթ, պատերազմը վախեցնելու անընդհատ։ Լավ, դուք ինչի՞ համար եք։ Դա ինչի՞ համար։ Ես վախեցնեմ պատերազմը, մյուսը վախեցնեմ։ Դա դու երկրի ղեկավարությունը այդպես է, ըստեղ ժողովուրդը տառապանքի մեջ է, իրանց սուտը կոծկելու կամ սուտը վերածնելու ներողություն։ Մարդը գնացել բասկետբոլը խաղում եւ ցույց են տալիս, որ բասկետբոլը գնդակով ֆուտբոլը շատ է։ Ինչ է ասում։ Ինչ որ բանը ասում։ Ուղերձը ի՞նչ, լավ գցելես, ի՞նչ է նկարում ցույց տալիս, այսօր ի՞նչ։ Դա նորմալ է։ Երկիրը տագնապի մեջ, դա նորմալ է։ Պաշտպանության նախարար, գլխավոր շտաբի պետ, Արցախցի Իմիջանը չէ՞, Արցախի ուղիղ բան։ Ֆուտբոլի խաղերի են գնում, դեմ ինչ մրցույթների են ասում։ Այդ մարդը զողում, հայրենիքի սահմանը ձևում, վերաձևում։ Լավ, էլի գնացեք, հիմա ոչ այս իրավունք չունեք, բայց գնացեք, բայց չի հրապարակում։ Ու՞մ եք ինձ մեզ ուղերձ ուզում դա։ Ինչ եք ուզում ասել։ Բացարձակ հասկանալ, այն մյուսները նստած կողքարանում, չգիտեմ ովքեր են, ինչ ծաղկում են ընդհանրապես, ինչ որ ձևով հայտնվել են, ծաղկում են մեզ, տավուշին երբ ծարար եք, չգիտեմ ինչ ասում, ամոթ ձեզ, նեղն ասում, չեմ ուզում, ոչ իրենց կողոցի մակարդակը նիշնել, ոչ իրենց աստիճանով լինի, ոչ իրենց անդրադար, զրուցում ենք խոսում, ոչ ասում։ Thank you.